ոչնցեր լեյերոստատիտներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, առանձնացված թեմաներ կան այսօր, որովհետեւ փորձենք համատեղ խորել, մտածել, խոսել, բարձրացնել, բայց առաջին հերթին ես կցանկանամ անդրադառնալ մեր ևրատեսիլին, որ հանգական եվրատեսելին եր, որտեղ որ մեր ներկայացուցիչը զբաղեցրեց առաջին հորիզոնականը եւ հաղթանակ բարգեւեց մեր երկրին ծածանելով երագրույնը ամբողջ եվրոպայի հարցության աչքերի առաջ շնորհավորում եմ մելանային գեղեցիկ կատարման եւ հիանալի հաղթանակի կապակցությամբ այսքան ինչ որտեղ նաեւ սпасված հաղթանակի որովհետեւ իսկապես թե տեսահոլովակը հզորագույներ Շնորհավորում ու ողջունում եմ այդ Տեսալովակի վրա աշխատած բոլոր ողջ ստեղծագործական անձակազմին։ Խորագրաֆիան հենց նույն Տեսալովակի մեջ էլ բեմահարտակում է հիանալի erasure շնորհավորում եմ։ Մի խոսքով բոլոր, բոլոր-ին շնորհավորում եմ իր սուս սուսիչներին երկարվեստի valueOf-ում ճիշտ ասած չգիտեմ ով է կամ ով կերն, բայց բոլորին շնորհավորում եմ սրտանց այս հաղթանակը, այս հերնալի թիմին։ Իհարկե Մելանյայի փայլուն կատարмам։ Բավականին հوزիջ երեկո ստացվեց ու ահա այսպես մի արևի շող էր փորձում Երևալ մեր հայկական իրակառության մեջ, բայց ariuտեսվար որոշ շրջանակներ ամեն դեպքում չդիմացան։ Ոչ չդիմացան ամենակեղտոտ իմաստով չդիմացան։ Ե դիտեք, Եվրադեսը նախևառա եվ ճ երաշտական տոն է, թե մեծերին է, թե փոքրերինը։ Այդ նախքին մեզ նախ սովետական միության ներկայացուցիչներն են ինչ որ կարծես ագրեսիվ դրամադրվում է, որ չէ միայն հաղթանակ, չգիտես, ինչեր են անում, ինչեր չեն անում, բայց Եվրոպայում հասարակությունն ու մի փոքր այլ ա, հայացքով է նայում այդ ամենին ու իհարկե նաև ուրախանում թե հաղթանակով, թե հաղթողով անկախ նրանից, թե որ ազգի ներկայացուցիիշն է, որ երկրի ներկայացուցիիշն է ըհ սրանք շու դիմացան ու սկսեցին միանգամից էս գեղեցիկ ողքեվորությունը ապրումները ջարդել իրենց հիմար արտահայտություններով հիմար սա դեռ մեղմ մեղ եմ ասում հավատացած եղեք սوقի հերոստատեսությունը թույլ չտա որ ես ավելի կոշտ բարեր օգտagorцам ինձ էլ թույլ չեմ տա այդ նվաստներին ինչ որ շատ բան ասելու բայց խորենք միասին թե լավ ինչի համար են անում սրանք ու ինչ են անում այդ դե է հաղտանակի բոլորը գիտեն որ արդեն հաջորդ տարի Հայաստանն է ընդունելու բոլոր աշխարհի տարբեր երկրների պատվիրակություններին ու յուրատեսակ տոն է դառնալու այսօր باندې սկսել են արդեն հիշում եք շատ են խոսում զանգվածային լրատվական միջոցների ներկայացուցիչներից ու իդենց չարագույն աշխատանքի մասին թե ինչ են փորձում անել մեր հասարակության հետ, ինչքան են փորձում նյարտայնացնել, նର୍վեր լցնել ու ոչ մի բանից ուղիղ տեղը, ուղիղ տեղը։ Հիմա էլ, ահա, խնդրեմ, հրապարակի հրապարակ տերթի լրագրող կամ կայքի լրագրող Վահե Մակարյանի կարծիքը Facebook-յան էջում։ Կարծամ լսեք չզարմանակ, այո, սրանք մեր նյութեր են դรามադրում, իրենք նույնպես ստեղծագործական թիմ են, դรามադրում են, մենք նայում ենք, ազդվում ենք եւ այլն, են, եւ այլն։ Խնդրեմ։ Բայց ինչ աննասուն ժողովուրդ դուրս եկանք մենք։ Հուսով եմ, մինչեւ մյուս տարի Եվրատեսիլի Հայաստան գալը մենք վերջնական կորցանված կլինենք, ու այլևս Facebook-ի Facebook-ում էս-էս նուրց չենք դառ։ Մարտ ող ունենալ գնալ ուզբեկ դառնալ # թե մենք ո՞նց ենք այս խելքով ձգել 5000 տարի։ Հիմա ես Վահեին ասեմ. Պարոն Անասուն։ Ես չգիտեմ, մենք ասելով դու ո՞ր ժողովրդին ես Անասուն կոչում։ Բայց Ոնց հասկանում եմ քո կո ժողովրդը, կոնկրետ հա Աննասուն են։ Քո ժողովրդը։ Ու ասեմ դուք Աննասունի այն տեսակն եք, ովքեր որ 5000 տարի չէ, ընդամենը 100-ամյա պատմություն ունեք։ 5000-ամյա պատմություն ունեցող ժողովրդի կողքին։ Էս Ինչքան ճարտ պետքա։ Ես ցանկանում սրան կապել գիտեք ոնց ոչ թե նրա քարտիկը այլ սա արդեն բնածだ Ինչ անշակում հուսով ենք կօգտանված կլինենք շատ էս հուսով գնամ մի հատ մեջլիս մի հատ ցե գիտեմ նամազ արա կարող է կատարվի ցանկությունդ ինչ իմանաք Ես ասամ ավելին եթե ես Իմakis Annason ասելով վիրավորում եմ։ Ես կընդունեմ, որ վիրավորում եմ միայն այն, այն պարագայով, երբ որ դու ասես, որ ժողովուրդ ինչ Annason դուրս, ժողովուրդ դուրս եկանք արտահայտությունը հայ ժողովրդին չի վերաբերվում։ Ձեր ժողովրդին։ Այդ դեպքում կնշանակի, որ այդ բառով կես վիրավորել եմ։ Մնացած բոլոր պարագաներում ինչ որտեղ անգամ հայցոյա խոսություն է մարել։ սա վահեն մակարյան հրապարակ պատկերացեք իսկ հրապարակը շատ ա, է դաշտնետում ամենատարբեր ինֆորմացիաներ ճակերտների մեջ վերլուծություններ ճակերտների մեջ սա այն կայքն է ու սրանց նմանները նրանք են ովքեր որ առավոտից 3-ը 3-ից առավոտ ցեղ են շփորտում իշխանությունների վրա հիմա կա դրանց բանի տեղ դնելու թե՞ չէ Ինչպեսին ելել, սրանք երազում են իսկապես, որ այս երկիրը չլինի։ ᱟսեմ ավելին։ Եթե վերշնական կորցանված լինենք, ինչպես նայա ասում։ Իմ կարծիքով նրա սիրտը կհովանա։ Կհովանա, կասի այテսակ, որ ասում է։ Մայն այս նախադասությունը ասած լինելու համար նրանք պատրաստ են իսկապես Ներսիս Փայթեսն լի երկիրը։ Որը իհար keçiyor acıoğlu։ Բայց ուդը քասել, մամոս ժողովրդի է կարթեն, այո, իմար է։ Դե իմար է կըլի, բայց չէ, էլ ինչ է մարսում, կամ կա են ընդեղ։ Արդեն тур դու բանը Երևանը տավասկա լինենք Թուրքին ու Գյումրիում կը հյուրան գալեն։ Ոչ ղար էլի անասուն իսկապես անասուն ու այնպես նմանատի պարտայինություն անողն էլ ով է ով է հոխիկյանի հետ մերան միտինգներ անելով իրան շրջապատով ցենց զարտնիր հայ, հայ հայաստանեն քփրկում վերջը էս տիպի սրանց Սրանց հենց ժողովուրդը, գիտեք, օրենքը շատ բաները երևի չգիտեմ, կարանի, չի կարանի, բայց հենց ժողովուրդը սրանց պիտի, այնքան հալած, ես չեմ հասկանում։ Այս Վահե Մակարյանը ճոլում է ապրում, հայաց ունի, бак ունի, տուն ընտանիք ունի, տուն տեղ ունի։ Հերը միած չի պատթով ասել ոչխարի զավակ, ես ինչ արտահայտություն է սարել։ Ինչ ոնց անակում, արա ժողովուրդին անանսոն ասել։ Ու es դեմքով ամենուր լուրջ դեմքով դուրս ես գալիս գնում ես աշխատանքի դու Հասկացանք լավ ատելով ա ատում եք այդ քաի կարելի է, ատում է քարելի, սա ամեն ինչ խառնել իրարը Ինչքան ասենք ձեզ Ուստի անք են հատվածն են Հենց այն մեր մեծ ազգի այն փոքր փոքրոգի, փոքրամ կարճամիտ հատվածն են։ Որոնք որ գոռում են մեր ժողովուրդը, բանա, ի՞նչ է, պառակտված է։ Իսկ եթե իրենց կարծիքի ի՞նչ է, ուրեմն դու պառակտված ես։ Այդ սրանք են։ Լավ, էս սա ինչ որ մի մանը Երևույթ է, էս մեծ աշխարի վրա։ Սրանց հասողները այս են։ Փրկիչները, կրողները, կռիչները, ի՞նչ գիտես, ովքեր, ի՞նչեր։ Այս են, սա են։ Երեկ էլ ամբողջ օրը դիտում եի։ Лаվ, մինչև էլ թեմային 안 դրադառնալը, ես հիմա պիտի 안 դրադառնեմ երեքվա Հանրային հերոսատեսության հանրային քննարկմանը, հանրային հերոսատեսական կողմից կազմակերպած հանրային քննարկմանը, որը վարում էր Պետրոս Ղազարյան, հիմա կան դրա դառնանք։ Բայց ևրատեսիլի թեման շարունակելով։ Կան անգամ քաղաքական գործիչներ, ովքեր այս մոտավորապես այս տիպի ինչ որ ծաներ արտահայտել են, ծաներ էին տալել հախտանակը։ Գիտեք ինչ, եթե ոնց ասեմ, Ռոբերտ Քոչարյանը, նայեք ինչ եմ ասում, մարդ պատկերացրեք, գրեզգիտեմ բართա պատկերացնելու, բայց ործենք։ Ռոբերտ Քոչարյանը, չգիտեմ, ինչ որ մի մրցույթում գնա ու հացի ու երրագույն բարձրացնել դա ես կովքեավոր վրա։ Որովհետև ի՞նչ կապ ունի էդ հայացքները ճիշտ է նա մի քիչ ավելի մեծ չարիկ է երևի օրինակը սխալ берեցի բայց անկամ այդ պարագայում կարևորը այստեղ որ հայաստանի անոն դուրս գալիս հայաստանն է առիճին եւ այլն երագրուննա ծածանվում աշխարհում։ Իմիջալոս Ադրբեջանի ներկայացուցի տեսալով ակ դիտել եք։ Այնտեղ Իրանց դրոշ ներծածանում չնայած եվրոտեսիլում ամեն ժամեն որ հանքարց քաղաքական կամ անգամ ազգային բաներ չլինեն, այտենց խիստ ազգային բաներ։ Այն եթե լինում են, էլ այսպես թե այնպես նա և, առաջ չեն գնում։ Բայց ամեն դեպքում նրանք դա հիանալի դիտակցելով, անգամ իմանալով, որ շատ հնարավոր պատրովը միևնույնն է ինչ դրոշը, լավ իմանալով թե ինչքան դիտումներ <a> ունենալու այս <a> աշխարում Իրանք այդ դրոշը արանքը խծկում են։ Հասկանում եք։ Ահա, այeto միապտել այն նյուս թեման, ասումա Ադրբեջանը մենոն շնորհավորեց, իա։ Գիտեք այն, իհարկե ես վստահ չան որ ՍԻՐՏ-ը են շնորհավորել, բայց Արի ուտես, որ նրանք աստորեն կարողանում են, են իր ճադեկվատ փաել։ Ու ես վայրենի վայրենա բարո։ Միստոքացը, որ մծրել ենք մեր մեջ, վաղուց դուրսը բթնելու ժամանակն է։ Վաղուց, եկեք մի հատ վերադառնանք մեր արմատներին։ Հիմա ես ըտ օրինակը բերեմ գիտեք ինչ երբ որ մենք այս տարածաշրջանում ապրել ենք վերջին շրջանում մի քանի 100 տարի առաջ երբ որ արդեն թուրքերը եկան տաճիկներ մի խոսքով այդ ցեղատեսակը եկավ նա իսկ երկրները իրար կող կամ իրար հետ ապրելու ընթացքում ուզեմ թե ինչ ուզեն մշակութային կամ բնավորությունների որոշակի և, փոխանակություններ են տեղի ունենում, ինչքան էլ watt-ban լինի կամ ինչքան էլ lott-ban լինի, դա տեղի ունենում մորգա մորգա։ Կրքի, որգա, Արգա, հիմա, է։ Ու է քանս թուրքական մոտեցումներ, թուրքի, ոչ թե թուրքի, այլ թրքի մոտեցումներ։ Ինչև հիմա պատերազմում էլ իրancs ցույց տվեցին թրքի մոտեցումը իրancs։ Այի տեսեք, մերանք էին գերիներ վերցրել, ինչքան ակուռատնի, առանց գլուխներին խփելու, առանց նվաստացնելու, առանց չգիտես ինչերի վերցրեցին, վերեցին, այս ça հայի տեսակն է։ Վեր տեսակն է սա։ Իսկ <li> այն ճղճիմ գործել լավոժը թրքինն է։ Ասում ավելին, դրանից առաջ հազարավոր տարիներով ապրել են իր Իրանի հետ։ Իմիջայլոց նրանք էլ ունեն այդ վեհությունը իրենց մեջ ու պատմությունը դրա մասին բազմիցս ասում է օրինակ ցանկանում եք օրինակ Տիգրան Մեծը մոտ 20 տարի ելել է գերության մեջ։ Որսնա թակավորի worth-ին էր ու նրա հանդեպ առանձին առանձին Միջայլոց Այնքան լուրջ վերաբերմունք կա, որ անգամ Տիգրան Մեծը, Տիգրանը այն ժամանակ, երկու Տիգրան երկրորդը ուներ հնարավորություն Որսի մասնակցելու, այսքան արխայա վայել ապրելու, որովհետև արխայօրին է։ Ու կամ կան բազմաթիվ թեպոսներ, թեպոսերում, թե, եպոցներ, թե ամենատարբեր պատմովածներում, թե ոնց են վերաբերվում մարտիկ իրար անգամ թշնամին թշնամու հետ ինչ նյուանսներ ունի այսինքն այդ թշնամանքը մի քիչ մի փոքր այլ բան է այդտեղལ་ վերհցում պետք ես չեմ ասում ներողամիտ լինել ներող բանսած թույլիկ-մույլիկ բաներ չեմ ասում չէ ես լուրջ բան եմ ասում օրինակ մեր էպոսից օրինակ վերեմ այ երբ որ սասունցի Դավիթը գնում է ամսրամելիքի հետ մենամարտելու մի հիանալի դրվագ կա, որը բնութագրում է մեր տեսակը։ Մսը մենք ի՞նչ ասում, մենամարտը չի փախ, չի փախնի։ Արի մենք կտոր հաց տենք, դե նստածալինում։ Հաց ուտելուց ալինում, ասում ենք, հաց ուտենք, հետո կգնանք, հետո խափության պատիարքը Գորգիտակ հորա լինում, երբ որ Դավիթը չի մերժում առաջարկը առաջ ոսմանստի Սեղանի շուրջ ընկնում է այդ հորը։ Աստեղ ի՞նչն է ամենահետաքրքիրը։ Դավիթը ի՞նչ։ Միամիտ էր, թե՞ իր ճշնամուն շատ էր սիրում։ Ոչ։ Ոչ միամիտ էր։ Ոչ էր շատ էր սիրում իր ճշնամուն։ Ուակինա դիանալի գիտեր հյուրընկալության կանոնները։ Ուակինա գիտեր վեհությունը ինչ մակարդակի պիտի լինի եկելս հացի վրա հացը հացով հաց, մենամարտը մենամարտով անգամ շատ դեպքերում կան պատմություններ լավ իմանալով որ կգնան ու վատ կլինի իրենց verչը միևնույնն է գնացել են որ պեսի գնացած լինեն ասեմ մենք audit-ից է, բայց նրանք անմարտկայինություն դրսևորեցին։ Սա անմարտկայինություն, այսինքն կենտանական բան դրսևորեցին։ Մեզ SVT-ս այդքի իջեսնում, ի՞նչ ճճի։ Ադրբեջանցին սկսում է турքը սկսում է նմանվել մեզ, ինչ որ շնորհավորում է։ Մենք փորձում ենք նմանվել իրենց։ Ահա իսկապես իսկական շնորհավոր եմ։ Կամ մգերը երկիջ։ Գերելա հիմա միոս տարի Ադրբեջանը մասնակցելու գալու է Հայաստան իր պատվիրակությունը։ Սա ամենամեծ հարցնա, որը շատ են տալիս։ Հիմա ասեմ, ցանկանա թող գա, չի ցանկանա, թող չգա։ Ասում ավելին, Հայաստանը չի կարող արկելել, որ նրանք չգան նրանց մասնակցությունը չի կարող արգելել եվրոտեսիլ մրցանակ մրցանակաբաշխությունը ունի իր կանոնակարգը բայց այ այսպես խոսացողներից մգերը չէ քաղաքական գործիչների մասին է խոսքը հիշեցնեմ մի փոքրիկ դրվագ մի քանի տարի առաջ հայաստանում սպորտային մի մարզաձևի առաջնություն էր Եթե չեմ սխալվում Գոր Վարդանյանն էր կազմակերպել կամ գոնե իր սպորտաձևներ։ Ամեն դեպքում ընտեղ էր։ Իսկ մենք գիտենք Գոր Վարդանյանը вороժերի հետա, չէ՞, շնչում, արտաշնչում։ Ադրբեջանցի մարզիկ կար այնտեղ, Ադրբեջանը պատվիրակություն էր ուղարկել։ Ասեմ ավելին։ Առաջին տեղը անկավ Եվ նրա դրոշը Ադրբեջանի հիմնի ներքո Դեմրջանի անվան համալիրում վեր բարձրացավ։ Բայց այստեղ ինչ որ բոլորի լեզուները կարճ էին, ինչ որ ոչ մի տեսակ քննադատություն չլսեցինք։ Ադրբեջանի հիմնը Երևանում Եվ դրոշը վերաբարձրանում։ Ինչ արկի կար்கի այդպես է հաղթողի դրոշը վերաբարձանում իր հիմնի ներքո։ Բայց եթե դու հասարակ մրցույթում, որը դու ես կազմակերպել, չես կարողանում ինչ որ կերպ ապահովել, որ դա հանկարծ ոչ մի παραգայում տեղի չունենա, Այսօր ինչից է խոսում։ Մի ամբողջ ևրատեսիլից, որի կազմակերպիչը հիմնադիրը Եվրոպայի սյուներ հանդիսացող երկրներն են, գալուա թե՞ չէ։ Ուսիմ Երևի կգա։ ᱟսեմ ավելին, այ հենց մեր ազգային վեհությունը, վեհանձնությունը հիշելով լավ կլինի, որ եթե նրանք գան ամենայն դեպս ըն չարություն իծույց դնելով չվերաբերվենք նրանց չէ կարող ես ատել քեզ մես բայց պետք չի դա իծույց դնել այնտեղ այլ ազգերեն դինելու թող այդպես չլինի որովհետեւ այ հիմա հայաստանում ինչեր որ տեղի են ունենում դամի շատ նուր գործընթացի արդյունքնա որտեղ որ դա այդպես է սա այդպես է ասեմ ավելին, էլի առաջ գնանք, էլի օրինակ բերեմ։ Բաքվում չեմ հիշում աշխարհի առաջնություներ, թե եվրոպայի, թե ինչ առաջնություն էր, մենք ունենայինք ներկայացուցիչներ բոքսից ձեռնամարտից։ Բռնցքամարտից։ Նրանք ամեն ինչ էին անում, ամեն ինչ, որպեսզի հանգարց այնպես չլինի։ Մենք մեդալ մեդալակիր ունենան։ Ու հանկարծ չեմ հիշում որ քաշային կարգում մենք ունեցանք մեդալակիր։ Հիմա էսպես էր՝ պիտի Ալիևը, այսքան նախագահը ինքը մեդալները տա։ Դե հիմնականում ադրբեջանցիներն հենց այդեղ հեն հավտել են ինչ-որ մրցաբարներին ամեն դեպքում կառուցածել են իրենց ովալը։ Ու սպերս արդ ար벌 քաշային քարքերին ու հիմա պիտի Հայաստանին երկացուց չին մոտենա։ Ժողովուրդը էստեղ մի հատ ու են իրանց բանով Ալիևը ձերքով արեց, որպեսի լուր մոտեցավ։ Ողջունեց։ Մեդալը կախեց վզից։ Այստեղ իրանց մի հատ շախ ու մատ արեցին մեզ։ Շախ ու մատ։ Այ հենց դրանով ու Դրանով էլ աշխարհին ծույց տվեցին իբր տեսեք մենք ինչ ժողովրդավար երկիր մ... ՄԲ... մեկ ենք, մեկը մյուսի հետ չենք խառվում, պատերած, բան, բայց մենք մեծ ահոկի ենք, ой, տեսեք ինչ արեցինք։ Ու իմիջալուս դա աշխատեց որոշակի օրեն։ Իսկ այ մենք համացանցերում այդ որ լծրել ենք, թե Ադրբեջանը ոնց շնորհավորեց, բան, սենց։ Ինչ ենք ծույց տալիս։ Ինչ ենք ծույց տալիս։ Ես չեմ ասում նրանց այդ բਾਰੇ կամանակ եւ այլը դրա հանկարծ էլ այդ շահագործողներ չլինեն իմ խոսքը։ Նրանք ինքնի ճշնամին են։ Անզամբ իմ ու ինձ նման շատ շատերի։ շատ Մի ամբողջ հայ ժողովրդի համար ճշնամիա Ադրբեջանն ու Թուրքիան։ Թուրքիան առավել պակմական ճշնամիա բայց տենտեսական հարաբերություններ ստեղծելը, որը իմ երկրին օգուտ կդիտա առանց իմ ազգային տեսակը ոտնահարելու։ Ես սրան կողմ եմ երկու ձեռքով։ Գաստնից դերթի ցանկին մի վարքյան չեմ հապաղի։ Ու եմ կարծիքով սա մեր հայ ժողովրդի մասին ամասում, որ չեն հապավել։ Ամեն դեպքում Մարփի Դավոյանի գրառումով եզրափակենք Եվրատեսիլի թեման, Մալենայի սիրուն ու ոգևորիչ ախտանակի առիթով Որոշ շրջանակներ չդիմացան եւ սկսեցին մաղձո ատելություն տարածել սեփական ազգի նկատմամբ։ Իրար հերթ չտալով, շտապում են ներկա ստանալ ճամանագից երկրի համապատասխան ծառայություններում կամ ուշ երեկոյան ներքան 탈ማցնել։ Հետգրություն։ Մալենա ջան ապրես մեզ այս հաստանակը ապարկվելու համար։ Շատ ապրես Մալենա ջան։ Իսկապես շնորհակալ ենք։ Այի թե Ախր ես առանց այդ չեմ ուզում դրանից խոսել, ոնց որ մենք էլ ենք թախվում, բայց ուզես թե չուզես պիտի ասես։ Այո, եթե նրան ժամանակ ինչ որ բարձր հորիզոնականներ էին կունենում, հիշում եք չէ, ինչ խոսակցություններ էին են նախապես անգնում, ա, ես ինչա հանդիպել, է, ես ինչին տեսել, է, իրար ընկեր են զանգաց ասածա եւ այլն, ինչ որ סենս բաներ կար։ Վերագրում էին այդ հաղթանակը մանկական Եվրատեսիլի հաղթանակը վերագրում էին իրենց քաղաքական հայտն հ հ հ հ դա է պատճառը որ սրանք նաև մտածում են որ կարող է այսօրվա քաղաքական իշխանությունն էl սա այդպես ինչ-որ մի հատ կեղտոտ տրյուկ անի այսքան ամեն մեկը իր կեղտոտ վարչության ճափով է էլի մտածում ու պատկերացնում հասկանում ենք չէ՞ ոչ չէ եյ, դասի եվրոտեսիննա շնորհակալություն որ հักտել ենք մյուս տարի մենք ունենանք շոսը սոշա շրջիկներ այն մինչև միուս տարի կարելի է պատրաստել ի միջայլը սոշա շրջության հյանալի առաջնդացներ ունենք հյանալի այնել մի երկրում որը որ պատերազմը անցել ու ցավալի վերջաբանով դիմ կարծիկով աշխարհում նման բաներ տեղի չեն ունենում ի՞նչ կարող սոշա շրջությունը զարգանա միտեղ որտեղ որ պատերազմ է եղել նորա դեռ չի լավարտվել ու այդքան էլ ներսից ասում են ով է այստեղ python-ը վտանգա զգուշ եղեք փորձելով կարծես նախապես կանխելո կանխել այդ ամեն ինչ մենք գիտենք զբոսաշրջությունը նաև ինչ ֆինանսական հնարավորություններ է տալիս երկրին այսքան կերտոտ խաղեր են սիրում խաղալ հիմա Հայ թurkական հարաբերություններին որպես քաղաքացի ես դարձյալ միշտ դա ասում եմ ես քաղաքական ոչ գործիչ եմ ոչ էլ չգիտեմ դժվար է լինել որովհետեւ այդ քաղաքականությունը իմ կարծիքով մի քիչ ավելի է փված մարտիկա սիրում ու եւ այլն ամեն դեպքում ինձ ավելի լավ է խորհել քաղաքական գործիչների գործունեության մասին քան ինքս լինել դրա մեջ բայց մենք քաղաքացի ենք ու ուզենք թե չուզենք իրադարձումները ինքներս էլ պիտի հաշիվ տանք իրադարձուններին որովհետեւ ընտրությունից ընտրություն մենք ճիշտ կողնորոշում ձեռնարկենք որ նպաստի մեր երկրի զարգացմանը հիմա Հայաստան-Թուրքիա երկկողմյան գործընթացում Հայաստանի հատուկ ներկայացուցիչը կլինի ՀՀ ԱԺ նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Ես ըստահում եմ նրան։ Իսկապես ըստահում եմ ու հիանալի ներկայացուցիչ է իմ կարծեկով ու կհաջողի ըստահեմ, բայց այստեղ մի բաց կա։ Տեսեք ինչա ծածվում։ Առաջին անգամ նման ներկայացուցություններ են ձևավորվում որտեղ որ պետքա մի բաներ մարզքած քաջալերես ու առաջարկես ո՞ կո ծառայություններ անկամ ո՞ քո փորձը եթե ունես ի չնայած այստեղ ի՞նչ փորձի մասին պիտի լինի խոսքը բայց դիվանագիտական ամեն դեպքում փորձ կարող է բանալ ծրագրերի մեջ փորձը գտնել թույլ տեղերը կամ ըստ քեզ թույլ տեղերը որս էս դրանք ներկայացնել առաջնայինները ինչը կլինի եւ այլն եւ այլ, առաջարկություններով հանդես գալ։ Բայց չէ, էստեղ ինչ են անում։ Հերապարակի տիպի զալմաները։ Նախիրը, էլի, նախիրը։ Ինչ է անում, ինչով է զբաղված, գիտե՞ք։ Ա՜, էսում ուղարկեցին։ Վերջացա։ Էս ինչ է կանոնում։ Մի նորմալ մեկը չկա։ Պորտոսը մհ հասկանա։ Ձեր падկերածած նորմալը, այտեն նորմալնա, որի մեջ 20 տարի է ժողովուրդը ապրել, հա։ Ձեր падկերածած նորմալը այն նորմալնա, որտեղ որ ձեր աշխատակիցը ժողովրդին աննասուն ասում, ձեր քաղաքական առաշնորթները ժխեն ասում, էս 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 նորմալների մեջ է, կա, դուք սայա ձեր նորմալը։ ամենավատն է նա որ ա, ազգային ժողովի երկու անդամ իր խմբակցություններից նույն տիպի ոչ իրենք հրաժարվում են իրենք հրաժարվում են միջազգային ամենատարբեր վայրերում ունենալ ներկայացություն դու ել առաջարկել ես անուն եմ տնում ու անուն եմ տնում ուղիղ տեղը դեռ ոչ մի բան չի ցսվել դեռ ոչինչ չկա Ուրեմն ես ասեմ ձեզ ի՞նչ եք։ Ռուբինյանը արդեն 3-րդ տարին է հաջողելա։ Ու ես վստահ եմ, նա նաև հաջողելու է այդ այդտեղ։ Ու ես ինքս իմ աջակցությունն եմ հայտնում։ Ու ինձ նման շատ քաղաքացիներ Հայ թուրքական հարաբեր դուք որ այս ամեն ինչը լծրել եք թույլա ինչովอ่ะ թույլ որ չիս բամփում գլխներիտ կամ ընդհանրապես այս իշխանության հասելին որ ասում եք թույլա այդ ինչի մասն եք խոսում նրա համար են թույլ որ մի օր մեկ ինչ են գյուլում ավտոն գտնում երկու ամիս հետո դիակը գտնում չէ թույլ են որովհետև չեն խլում ձեր ունեցածը սեփականացնում իրանց թույլ են որովհետև դալաններում ձեզ մանջ են գալիս թույլ են որովհետև կիլլերների հետ ինչ որ կապեր ունեն թույլ է որովհետև հերոին ու կոկաինի բիզնեսների մեջ չկան ինչով են թույլ մի հատ կարող ենք իմանալ այս ամենին չէ ուժեղ լինելու արդյունքնա մենք տեսել ենք ձեր ուժը ու դուք էլ տեսել եք մեր Ժողովրդի ուժը իմիջայլոց։ Էնպես որ էստեղ տեղինն է ասել հայգիստ վերընgek տեղները, որովհետև այս մարտը դեռ Թուրքայի հետ, հետ հազար բաներ պիտի քննարկեն ու գործընթաց սկսեն։ Փոխանակ նրան քաջալելելու, փոխանակ ծրագրերին ծանոթանալու Դուքอ่ะ փորձառու եք, էսա ձեր իմացած փորձը, ձեր ունեցած փորձը։ Ինչու՞ գիտեն ձեր փորձը որտեղ է։ Ո՞նց անել, որ փաստաթղթեր կեղծել։ Էտին ամսաթվերով չգիտես ինչեր լրացնել։ Ո՞նց անել, որ նոտարի, նոտարը համաձայնի հայտարարություն անի, որ Ռոբերտ Քոչարին նմանը կարա իրավունքունի դառնա նախագահ հայտ ներկայացնի այս այս փորձերի մասին եք խոսում որ փորձերի մասին եք խոսում ոնց ասֆալտի գինը գրեք մի բան անեք մի բանով հատկատները ի՞նչ բա դուք ի՞նչ փորձ ունեք հենա ասեք տեսնենք այդ турքերը այդ շոփ վելու այս ի՞նչ փորձից եք խոսում հա եթե պետականորեն ոչ մի տեսակ հարաբերություն չի եղել ու դուք խոսում եք փորձից Պաստորեն դուք ճանաչում եք մարդկանց, ովքեր որ թուրքերից շփվելու լավ ու լուրջ փորձ ունեն։ Հələ ասեք, տեսնենք, այդ ինչ փորձ է ու այդ ովքեր են։ Հա? Որ փորձը։ Ոնա փորձը, Քոշարյան Ռոբերտը, որ գնացել էր Նախիջևանում Ալիևի այդ պալատկիտակ զրուցելու ու շփիտ էր ապահկվում նրան, այդ ծրագիրը թուրքական։ Որ փորձից եք ասում են փորձառուները, ովքեր որ Թուրքիայում ամեն մեկը այստեղ հայրենասեր, հայրենասեր են գොරում, ազգային ժողովում է, ունենք ներկայացուցիչներ, ովքեր Թուրքիայից, Թուրքիայում բիզնեսներ են անում, այս փորձ փորձառուներից է, խոսում եք իրանք լինեն, այս բազարչիներ, հա? Ու հիմա եթե դուք լսուք հիանալի գիտեք, որ անոն անոն եսում է, ո՞նց հետեմ։ Բայց այստեղ հետաքրքիրն ու զարվածն ալին գիտեք որնա։ Նրանք դեմ չեն։ Բայց իրանք վախեցել են ժամանակին գնալ է ճանապարով։ Այդ թույլությունն ա իրանց։ Այդ թույլ, որ ասում են, ովա թույլ, այլ հենց դուք եք թույլ, որովհետև վախեցել եք դուք գնալ այդ քայլերին։ Վախեցել եք։ ասեմ ավելին։ Բացի վախենալը Դուք դուք ժողովուրդը շփվելու ձև չեք ունեցել, դրա համար վախեցել եք։ Իսկ այսքան ժողովուրդը դες չի հասկանա, որովհետև իսկապես դուք այլ, չգիտեմ, այլա կերպար, այլա լեզու, այլա այս այլ բարի հետքը ավա ցանկացած մեկն այդ դուք չգիտեք ժողովուրդը հետ ոնց պետք է զրուցել, որպեսզի նրան հասկանալի լինի, ինչի մասին կլինի խոսքը։ Այ բացի վախը նաև ձեր անձնապաշտությունդ ես ամոլությունը, ագահությունը դուիլ չի տվել որովհետև եթե ճանապարներ բացվեն տնտեսություն զարգանա դուք չեք կարողանալու վերահսկեիք ֆինանսները, ֆինանսական հոսքերը ոչ թե պետությունը չեր կարողանալու վերահսկել այլ դուք չեք կարողանալու վերահսկել դա ու որպեզի Ձեր անձնական միջոցները միայն ծաղկեն ու ծաղկեն։ Հայաստանը դրել եք այնպիսի մի վիճակի մեջ։ Դուք տեսեք ինչ ա ստացվում։ Մեր Թշնամին մեզ շրջափակելա։ Դրանով որովհետեւ մենք վնասի ու վնասելա 30 տարի։ Ինչքան կարողացել է այդ վնասոտը շրջափակված երկիր։ Սրանք Քաղաքականապես են շրջափակել մեր երկիրը ուշառնակում են շրջափակված լինելուն կողմ մնալ։ Քաղաքականապես Այլապես, եթե ճանապարները բաց լինեին մաքսակետերում, սաշիկներում ու չգիտես ինչեր չէին լինի, այնտեղ չէ որ բաց, նայեք, ասենք բոլոր բաները բացնեն։ Այլապես Քոչարյանի տղան միակ բանը, Տարածաշրջանի Toyota սերվիսը, որ փորձավ էր մեկը մտ Toyota բերեր Հայաստան։ Ես estoyota։ Քես էկ Նոքիա հերախոսների պատմությունը բջային արդեն 20 տարի առաջվանից։ Էտով կարar իրա անգամ ճամպրուկի մեջ մի հատ Նոքիա հետը բերեր Հայաստան։ Ոոնց։ Բոլորն էլ գիտեն որ էտի ներքին կարկով փակա դրան Քոչարյանի բիզնես տղինն են։ Վերջացավ։ Հիմա պատկածուեք եթե էտ ամեն ինչ մեջ ճանապար բացեն է ո՞նց էին անելու։ Միլիարդատեր չէին դառնա, այո, ախոր։ Հանգրագիտությունը դեր փորձնել, չի բավարարել, որովհետեւսի գրեկ ժամանակին այնպեսի օրենքներ, որովհետեւսի հանկարճ ճանապարները բացվելուց այստեղ թուրքերը ուզանավ ֆինանսական ներդրումներ անել, հանկարզապես պետության հիմքերին չխփի ու չդնի քահվածության մեջ։ Այ այստեղ շատ լուրս գوشավորություն ա պետ վրաստանի օրը չընկնելու համար։ Իմիջայլոց Վրաստանում այո թուրքական-ադրբեջանական հզորագույն ներդրողներ կան որ բանի վրաստանի սաղ էկոնոմիկան կախված է այդ խոշոր բիզնեսների ներդրումներից ամբողջը գրեթե Ու յուրատեսակ քաղվածքան մեջ են հայտնվել։ Այ հիմա փորձառու քաղաքական գործիչներ։ Այ հիմա առաջարկներով, ոչ դրական առաջարկներով մտեք իշխանության մոտ, դուրս եծեք, ասեք՝ բարև ձեզ, բարև ձեզ։ Եկել ենք այստեղ, բաներից պետքա զգուշանալ ու այս բացերը պետքա փակել, այս փակերներն էլ պետքա ամրացնել։ Որ մենք շահազ դուրս գանք հետագայում մի քանի տարի հետոյով։ Հիմիկվանից ես այսօր նայում եմ, ատոմային էներգիայի հետ կապված 34 տվի հետ կապված ծրագիրա իրականացվում, այսօր, որ 34 տվինա տալու իր պատողները, բայց դուք տեսបាន չեիք անի։ Գիտեք ինչի։ Նախ որովհետև իմանացել եք այդքան չեք ապրի, այդքան չեք գոյություն ունենա։ Եվ երկրորդ դա ցես հետաքքիր չի եղել երկիր հայերենիկ պետություն ի՞նչ հայերենիկ պետություն Ձեր հայերենիկն ու պետությունը ձեր անձնական օջախների պարիսմերից ներս են եթե իհարկե դրանք օջախներ են որ այդ օջախ բառը ի իմաստով բավականին խորքային բաներ ունի նստեն ուրեմն Ա՝ Միամանդր դառնամ հանդրային քննարկմանը 3 հարեն հերոսատեսամ Պետրոսի մոտ Ղազարյան։ Արزاքանցյան Դաշնքի ներկայացուցիչը, Դաշնակների ներկայացուցիչը Հայաստան Դաշնքի, Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչը եւ ԿՓ-ի ներկայացուցիչը նստած հանդրային քննարկումը։ Հանդրային քննարկում նախ բացատրենք ինչ անշանակում, այնտեղ երկուսին որովհետև ոնց հասկացա ԿՊ-ի ներկայացուցիչը հասկանում էր, Էդմոննն էլ Մարուկյան հասկանում էր։ Հիմա ես երկուսին բացատրեմ։ Քննարկումը, տվյալ քննարկումը հանրության համար է դուք անում։ Ոճը գալսեք այնտեղ Ձեր ինտելեկտը ցույց տալու, կամ Ձեր բնավորության գծերը, կամ Ձեր լեզվի ախտությունը, կամ Ձեր բարձր զայնային տվյալները։ Այլ հանրային հնարկում այսինքն հանրության առաջ հանրության համար նստած քննարկում եք որովհետեւ 150 անցալ իսկ դուք միած գնացեք ինքներդ միացեք ու նայեք ձեր ներկայության բանային քննարկումը որտեղ միայն գորգորոծներ ու անիմաստ խոսակցություններ ոչ մի հատիկ մի հատիկ անգամ պետական նախադասություն չհնչեց գոնե մի հատիկ նախադասություն որը ուսանելի լինի անդրյութիանը։ Այնտեղ են արձականձան դաշնքի ներկաճշտումը։ Ժողովրդին պարակտել եք, բան հայ ցուրկական սահմանների mass-ին հանային քննարկումա։ Դուինչ ժողովրդի պարակտ, դու պարակտված ես։ Եթե դու պարակտված ես, գնա պարակտված այդ հավակի համախմբի մի ։ Դու ի՞նչ գործ ունես ժողովրդի։ Ժողովրդը պարակտա։ Այսինքն չհասկացանք։ Այլա կարծությունը Եվ ով ամեն մեկը ունենում է իր կարծիքը, սա նշանակում է որ պարակտված է, սա իա ձեր ուղեղում։ Այսինքն, քիեմ հարցնում, դա իհարկե այդպես է եղել։ Այդպես է եղել, դու հենց անձամբ իշխացություն չես եղել, բայց ես հասկանում եմ, թե դու որ կողմես գնում։ Ուրեմն, ասեմ, մեր հանրությունը տարակտված չի։ Չի եղել, չէ լինելու։ Ինչքան ուզում եք այդտեղ ողբացեք, ворմ, որ... մենք կարող ենք ունենալ ամեն մեկս մեր քարտիկը։ Հենց հիմա ես այդտեղ նստած Համարյա 30 րոպեից ավել խոսում եմ, հարություն մեծամասնության համար կարա ընդունել չլինի իմ քարտիկը։ Ու դա նորմալ է։ Իսկ ո՞վ ասում, թե պիտի բոլորը բոլորի համը հալը ձյուղիպես գնա։ Բոլորը պիտի մի տիպի, ձեր ասածը, Ձեր падկերածած համախմբումը ին падկերածած համախմբումը չես հասկացելը։ Իմ падկերածած ժողովուրդ, իմ ժողովուրդը իմ падկերածած համախմբացության մեջ է։ Բայց այ դուք միշտ վերաբերվել եք որպես ոչխարի հոտի։ Ժողովրդին վերաբերվել եք որպես ոչխարի հոտի, որ ո՞նց։ Հանկարծ այս հոտը, այս մի ոչխարը, այս Իսենց չգնաց ոնց որ բոլորն են գնում, մի քիչ սենս գնաց։ Խիչը կերավ են խոտը, որով որ բոլորն են ուտում։ Այս էս ինչ եղավ։ Միաթը հելը ու էսպես։ Այ ոչխարի հոտի նման եք վերաբերվել։ Ինքներդ լինելով ոչխարի հոտի ներկայացուցիչներ, որովհետեւ ձեզ մոտ ընդունված չի, որ երկուսով անգամ նստեք, մեկը լինի այլ մտքի, մյուսը այլ մտքի ու դուք զրուց եք հանգիստ։ Զրուց եք։ Ու երբ որ սխալվեք, ընդունեք, ասեք, հա ճիշտ է, ոնց որ ստեղ մի քիչ լավ չի մտածել, այդ ու ոնց որ այս պարագայում ճիշտ է։ Այս նախադասությունները ծանոթ են ձեզ։ Կամ այս ձևակերպումները ծանոթ են ձեզ, ձեզ ընդհանրապես։ 30 տարի ոչխարի հոտի պես վերաբերվել եք ժողովրդին։ Մենք էսօր դա ժողովուրդը ոնց մերժել է։ Այդպես շառավնակման մերժել, ավելի մեծը մտածում է այնպես ոնց որ բավարարում է իրա թե մտաավորունակություններ, թե իր տեսածը։ Չէ որ երբոր ինչ որ մի բանշուշ մտածնես, այսպես ուրեմն ինչ որ հանգամանքներ են եղել, որ դու կարծում ես այսպես։ Օրինակ, երբ որ դու չկը քրեցիկ Հայաստան դաշինք, չէ՞ք մտածել կարող է ինչ որ բաներ են, չէ՞ տեղի ունեցել, այ դրա համար չկը քրեցիկ։ Այ դրանք հաշվի չի կարել որովհետև սա ոչ խարի ոդեմ ոնց այդքան պիտի որ մտածած չլինեին, հիշելու չլինեին։ Ոնց է համը իմ ձախի վիճակը։ Ասումա դուք դա այդ հարցազրույցի ժամանակ այնպեսի մտքեր, այնպեսի, ասումա, բանը, փիտի ցեղասպանության թեման, այ դուք բան եք անում, էտի հասկացանք Ինչ աշակում տոնտեսական այս գործողությունները ինչիք խառնումները այդ դուք այդպես մի ցեղասպանության ճանաչման ջատագովներ եք դուք սեվդո դաշնակներ ու իմպոտենտ բոլշևիկներ սահմանները, այդ ո՞ր սահմանների մասին եք խոսում։ Դուք ինչի՞ չգիտեք, որ Թուրքիա գիտենք։ Գիտենք, Թուրքիա դրսելել սովորենք։ Կռվիվahrt կկռվենք, էլ մեկա ո՞չ կռվողն եք դուք։ Ո՞չ հայրենիքի համար այդքան արուն տվողն եք դուք։ Ո՞չ հայրենիքի մասին մտածողն եք դուք Yerevan-ակակու լինելու։ Այսու մեկ եկելին ծովрасնում։ Ահա, այս չէք Սերժ Սարգսյան։ Բավարար կոշտություն չեմ ցուսաբերել մեր անվտանգ հարստություն դիզողների նկատմամբ։ Ձեր անվտանգ Այս այսպես այս ժողովրդի ոչխարի տեղ ոչ դրել էին, դա շառնակում են դնել։ Իսե եկել դուք։ Բավարար գողություն չեմ ցուսաբերել մեր անվանտակ հարստություն դիզողների նկատմամբ։ Իրանց չեմ դիզել, իրանց անվանտակ ուրիշները եկել դիզել գնացել են։ Ու մեկը՝ մեծ հարցտա է, էլի։ Բայց ոնց է լինում, որ այդ սա հարստություն դիզացները սա հարապետական էին։ Այստեղ է տեղիակ չեք եղել։ Ես կամ եթե դուք անձամ Ձեր քոսակության գործունեություններից իսկի նորմալ տեղիակ չեք երկրից ոչ տեղիակ կլինեիք եթե Ձեր դրամաբանությամբ են գնում ես ինչ ու եք խոսում այ մարդ Ամեն նեք հարապետականի տոմսը Ձեր կորպանը դրած էր ասեմ ավելին այս ընտրությունների կամ դիմ ընտրությունների Որ մի քիչ տոկոս է այսպես խառ եղավ։ Մենակ նրա համար որ ամեն համայնքի միլիարդատերը նախքին հանրապետականեր ու հիմա ինչ որ կոպի անվտանգ ուզում խաղեր դար, էր խաղեր տալ։ Իսա ա եղել։ Որ օդեւ ինչքան կա, սա հանրապետական էին։ Ո՞մ անունն է կուզում անուն էստեղի ստանք։ Որի հենց Սերս Սարկիսյան։ Այդ դու ո՞մ հանդեպ պիտի բավարար կոչնություն ցուսաբերեր։ Որ մեկի հլա ասա տեսնենք։ Եթե դու ինքդ олиգարխի կնքա հայրն ես։ Կնքա հայրը։ դու այդտում հանդեպ պիտի գոյսու քո մեծացած բալիկների, քո աճած ծների իրանց հանդեպ պիտի ճոշտություն ցույցաբերեր։ լավ Հիմա էսպես։ Դու կոշտություն չես ցուսաբերել։ Նիկոլ Փաշինյան ասում է՝ «Այո, ես կոշտություն եմ ցուսաբերել»։ Հս Արթարադատյան հարցերն է լուսումենք, որենք ներհամանդություն եւ այլն, ով մի կոպեկ կերելա պիտի բերի հետտա։ Հիմա ինքը նախաձեռնելա ու ոնցորթե անուններել գիտի։ Հիմա հարց Դու բավարար costություն չես վերաբեր ծուսաբերել, բայց համարում ես, որ դա ваты է։ Հարստություն դիզելը, բան, ուրիշի անվantage, ճիշտ է։ Կարող է հիմա հարցը։ Օկտակալ եղի իշխանությանը գնա ծուսումն դուր, ասա այսօրվա, բան, արդարադատության նախարար, ԲԴՀ, չգիտեմ, այնտեղ ՀՀԿԾ, ՄԿԾ, այնտեղ ինքան այդպես հավապումներ կան։ Այսինչ այսինչ անը Իմ ժամանակ իմ անվտակ հարստությունն է դիզել։ Բայց օրենքա էլի խախտել, դու օրենքա չես խախտել, որ հարստությունն է դիզել ու դուեր պիտի կոչություն ծուծաբերես, չես ծուծաբեր։ Ո՞հիչ ես գնում ծոսմունքտաս։ Ինչու՞ ես գնում օկտակար լինաս։ Ինչու՞ մարդ չես ուղարկում գնա ծոսմունքտա։ Վաչոին ինչի՞ ես ուղարկում գնա ծոսմունքտա։ Դու մի գնա, լավ, նախագա նախագահ ես եղել, զավթած երկրի Զավթիջ էս եղել այսինքն։ Գոնե вачаին ուղարկի։ Ըստ երևիք կան սկոպես մտահոգված եք, եք երկրի ներկայով ողբագայով։ Գիտեք ովքեր են ուրիշների անվտանգ հարստություն դիզօղները գնացեք դիմեք թող այդ մարկան ձեր փականեն թե չէ հիմա էլ Նիկոլի անվտանգ կարող հարստություն դիզայն չգիտեմ դե Նիկոլը շատ թույլ ղեկավար է այ կարող է էստեղ իրանք հարստություն դիզայն ու երկիրը այդպես པառնալիքի առաջ կանգնի պատ հասկանում եք իսկան անտարամաբանական բան եք խոսում կամ এমյուս արտահայտությունն ասում է մենք թողել ենք բանակցային ժառանգություն որով Արցախը մնում է հայկական։ Բան մենք էլ ենք դա ասում։ Բանակցությունները ձեր թողած ժառանգությունը, բանակցությունների ժառանգությունը ձեր թողած։ Խոսում են ոչ մի բանի մասին։ Չեն ասում որ Արցախի ղարքավիճակ Հայկական էր մենք։ Հիմա օրինակի համար Սերժին Սարգսյան ասեմ։ Սերս Սարգսյան Ռաստովը, որը գտնվում է Ռուսաստանում, հայկական է։ Գիտե՞ք դուք դա։ Տեսեք, ես չեմ ասում Սոչիին, Կրասնոդարա, որտեղ Արմավիրա, անկամ չեմ ասում, որտեղ որ հայերը շատ են։ Ես ասում եմ Ռաստովը Նադանու, որը ակոշվել նա է Նախիջևան Նադանու, որ հիմնադրվել է հայերի կողմից, ունա հայկական է։ Այսինքն լինել հայկական մի բան է, հստակ ձևակերպումներ, օրենքներ եւ այլ եւ այլն ինքը ոչինչ է։ Սա ուրիշ բան է, որից որ չեք խոսում։ Մենք էլ ենք այդ ասում՝ դուք ամեն ինչ արել եք, սաղտվել եք Թուրքին, 빠ել եք մեզ տանուն հայկական։ Կասենք, կարող եք իմանալ, օրինական, օրենսդրական, իրավական ձևակերպումը հայկական լինելու որն է գոлна ի՞նչ աշակում հայկականը այ Երուսաղեմի 1 քառորդ մասն էል ոնց որ ասում ավարոն Ալեքսանդրյանը վաղն է էլ է հայկականը դուք ի՞նչ եք խոսում բան որ ասում ենք ժառանգություն չենք թողել էդ եք ասում էլի որ ասում ենք հողա տուե՞ք էդ ենք ասում այսինքն դուք պայմանավորվել եք որ Արցախը հայկական թող կոչվի հայկական թող լինի հա ասենք մենյուի մեջ ռեստորանի հայերենը գրած լինի հայկական տարածքա լավ բայց իրավական ձևակերպումները սխտ ուրիշտեղ են տանում չկա չկա չէ կարելի որ լինի որովհետև ով է դուk որ մի բան էլ անեք այ այլ երկրների սապոկիտակ մնացած երևույթներ դուք ով եք որ բանան եք ախոր դուք զավթիչներ եք իսկ աշխարհը զավթիչներին արհամարում է այ դրա համար հայաստանում միշտ հայտնված է եղել այսպես կոլապսի մեջ ու այսօր երբ որ ուզումա շունչ բացվի մի հատ արևի շողա գալիս եվրատեսինից արդեն խառնվել են իրար այստեղ հայ-թուրքական հարաբերությունները իրական հայաստանին են այս ճորթաբար կան բառը պիտի ասեմ սամբանում։ Ինչ է կանում։ Ուձըր իրենք էլ խոսում են։ Մի հանրեն քննարկմաներ գալիս են, խոսում են մեծ-մեծ էսքան են։ Ինչ է, ինչ էս խո։ Դու երևույթն ես եղել Սերգեյ Սարկսյան, ով որ Աբդուլա Գյոլին հրավիրել էր Թուրքիա, բայց պայման կար, որ բանի Ցիցերռակաբերտի լույսերը պիտի անջատված լինեն։ Էդ ճի՞ս եղել։ Էդ ճի՞ս եղել։ Այսքան դու քո բանակցությունները ֆուտբոլային դիվանագիտությունը արդեն պայմանով դու, է ստեղծել։ դու երբ որ ստեղծում ես դիվանագիտական հարաբերություններ, այդոր գնում ես իրաեջ ճամփով։ դու արդեն պայմանով ե, նախապայմանով ե, նախապայմանով ե, նախապայմանով ե, նախապայմանով, է, նախապայմանով է ստեղծել։ նախապայմանով չէ, պայմանով, որ այ ինքը երբ որ գա ծիծեռնակա Բերտի Լուիսերը անջատվեն։ Դիմա առանց նախապայմաններ, ամեն տեսակ առանց նախապայմանների է ստեղծվածվում։ А, ընդ էլ մի բանը, կապիկլամի շենլինո՞մ էլի, ես բարակս կաճ ես։ Այսումա մենք սեր բանը, գեղամը, ասումա մենք սերժին խանգարել ենք, որ չլինի դա այս հարաբերությունը։ Հասկացանք, մենք դե, տեսեք, կամ դուք ստում եք, որովհետեւ դուք երկուսով մի դաշտում եք։ Ստից խոսում եք, իբր դուք խանգարեցիք, որ այս ժամանակ չլինի կամ ստումեք կամ իսկապես դուք մեր Թշնամիների կողմից ներդրված խմբակցություն եք այսինքն դուք քաղաքական շրջափակում եք ապա ովել Հայաստանի համար քաղաքական դաշտում շրջափակում եք ապա ովել Հայաստանի համար որը эс տնտեսական շրջաբաժն ամենակարևոր բաղադրիչն է որ հاکرս դրա մասին մտածող չլնի ու ավելի ու ավելի ծանր վիճակում հայտնվենք որ դուք էլ կոճվեք մեր միակ բրրկիշները դուրս գաք մուրացկանները լցվեն ասեն մի հաստուր հանեք ասես մի 5000 դրամով տակ ու դուք դառնաք այդտեղ աստտված սայա ձեր հայ նասիրության մաքսիմումը մարկանց գանկը ватыցնել, որ պիտի մի լավ բանանը դառնակ դեմքեր։ Ես էսը կդառնակ, բա չեք դառնա։ Ու և, հաղորդման վերջին հատվածում չնայած որ մեր եթերի ժամը արդեն մոտեցել ավարդին, բայց, է ավարտին, բայց միևնույնը չեմ կարող չհանդրադառնալ, առավել ողնարամասին իմ կարծիքով վաղը կանդրադառնամ խոսքը քաղաքապետի մասինը։ Հայկ Մարությունյանի մասինը գնաց դեռ այթուրկական թեմային ենենք շատ դեռ քողանանք որովհետև իսկապես շատ կարևոր ու բարդ գործընթացը հանրությունն էլ պիտի հասկանանք միаսին փորձենք մտնորել պրպտել թե ինչ կա որ անվտանգությունը լինի ամենաբարձր մակարդակի եւ հանրությունն էլ լինի պատրաստ իր դրսեւորումների մեջ հիմա հայկ մարությանի հետ կապված կարտեկները բավականին երկակեն ասեմ եսպես Հայկ Մարությունը ինքը ասել է որ ինքը դուրս է եկել քաղաքական թիմից այստեղ հարցը խնդիրը Հայկ Մարությունը չի ոչ էլ Իմքայլը Դաշինքն է կամ ՔՊ-ն է այստեղ հարցը եթե վիալն է Դաշինքը ավականին ո՞մ առաջին համարը Հայկ Մարությունն էր ո՞վ լինի ուրիշ անուն ազգանուն Իրանց կապը խզվել է სა ասումა, ես արդեն Ձեր թիմից չեմ։ Հայկա Մարության ասումა, ես ոչ КП-კოსაკსურიც, ոչ უიმქაილ დაშინკიც, ვсё, ես ელეთ թիմից չեմ։ Հասկանում եք։ Ուղղակի մեր հანջությունը երևի մի քիչ դժվարა անցալում կամ ڇუգիտի, քարավարման գործընթացը ինչ-որ 식으로 nalum։ Օրինակ, მე մի հատ որոշում պիտի կայացվի, որտեղ որ պիտի լինի քվյարկություն օգքերը ոնցովի արկելու։ Կամ ընդհանրապես, որ ասում եք հայկա է սարել, էսա, ոչ, դա արել է իմ քայլը,ndash իմքը իր մեծամասնությամբ։ Ոնцоր էսօր ազգային ժողովն է։ Ասենք այսօր, իր շատ բաներանում է ազգային ժողովը իր մեծամասնությամբ։ Այսինքան օրենքը, այսինչ օրենքը լավա որը դրվի։ Մեծամասնությունը, քվյարկությունը արës դա ընդունվեց, վերջ, դա ծառայում է երկրին։ Այդտեղ կապչունի արդեն ռեկավալ նովեր։ Առաջինը, իհարկե, գործոն կա։ Բայց այստեղից էլ գործոն կա։ Սա ես ավելի մեծ մասշտաբով եմ օրինակը վերցնում։ Քաղաքային կարավարման մեջ այդտեղ ասում են ավտոբուսներ եւ այլն, եւ այլ։ Հիմա ես պես ասեմ, այդ ավտոբուսները նա ոչ ու՞ր գերմանից ա առնում։ Նախ այդ ավտոբուսները հենց Երևանիցն ա գնող կամ հայ հայն ա գնող, ես պես ասեմ, հայ քաղաքացին ա գնողը որ իր հարկելի շնորհիվ գոյացած գումարներով։ Սա մեկ։ Երկրորդ պատերազմից հետո ռևանշիստները որ լծվել էին փողոցները հայկը մալուցյան զկամպես լուրեր մինչև հունիսի 20-ի ընտրությունները եթե այդ առանք մի հատ գործը արել ելելա դիմումը գրել կպից դուրս գալը վերջ հունիսի 20-ին քաղաքացիական պայմանագիրը հախտանակ տարավ հա հունիսի 21-ից սկսեց խոսել ինչ ու գիտեմ անդո ավտոբուսների գնումը շուտով կլինի ճանապարհը ես ինչը կլինի չհասկացանք այսինչ այդ որոշումները միայնակ նստում գրում ստորագրում ա ոչ քաղաքական թիմը որոշում ա այդ բաները գնում են խմորումները հետո քվյարկում ա ուղակի թղթի դակ նրա ստորագրությունն ալ լինում ու ես վստահ եմ այ մինչև քաղաքապետ լինելը ով կմտածեր որ նրան նա իրանքը կարողանա դրսևորել այդ པ་շտորը ոչ ոք բացի իմ քայլ դաշնից ոչ ոք ասում ավելին շատ ընտրողներ այստեղ հեղափոխության թեմą կամ այհենց մենակ նրա համար որ կպ-ից է դա է թեման որ ցայն տվեցին թե ճո՞ւով է տեսել հայկ մարտյանին քաղաքապետի པ་շտոր ոչ ոք բայց vat-ն էնա որ կան նաև գործեր, որոնք որ պահանջներ, որոնք որ ոչ մի կերպ տեղից դեռ շարժված չեն։ Իսկ Խաչակացիական պայմանագրի Իմքայելը ունեն հստակ պահանջներ անգամ իրենք իրենց հանդեպ։ Ու այսօր ասում են, այ այս որ խզված է այդ կապը, մենք չենք կարող դիմային աշխատել, որովհետև ավականին է աշխատում։ Տեսեք ոնց է այ թեւի ժամացույցը ոնց է? Եթե մենք հարցնենք ժամը քանիսն է, նայում ենք սլաքին, ասում ենք ժամը քանիսն է, չէ? Որովհետև ցույց տվողը սլաքն է։ Բայց հիմա պատկերացրեք, եթե բացենք հետեւի մեխանիզմը, այնտեղ ամբողջ մեխանիզմը մի քանի այսպես մանրումեծ ինչ որ պտուտակներ կան, աշխատում են, աթամնանիվներ կան եւ այլն եւ այլն։ Այսինքն Այս մեխանիզմի աշխատումը ցույց տվողը այդ երկու սլակն են։ Եթե այս մեխանիզմի ատամնան այն ամենափոքրիկ դետալի, ամենափոքրիկ ատամնանիվը մի փոքր անգամ կոտրված լինի, կո, այս ժամացույցը սլակները այլ ժամ են ցույց տալու։ Այսինքն ինքը լ Data արելու է ժամացույց լինելուց իր օկտակալության ցորցակիցը դառնալու է ճիշտ 0։ Ինքը կեր ժամցույց չի տալու, դու ուրիշ ժամացույց տալի, ուրիշ ժամցույց տա ցույց տալիս։ Հիմա հայկ մարությանի բարագանա, այստեղ մեխանիզմը ավականին է, որը որ աշխատում է, КП-ի մեխանիզմ է իրանքեն, ցույց տվողը հայկն է, ստորագրողը թղթիտակը հայկն է։ Հիմա հայկը չի լինի ուրիշը կլինի։ Հավատացած եղեք նույնքան խստապահանջ աշխատել են ու ավելինա որ կապը ճիշտ լինի որպեսզի մենք կարողանանք ինչ-որ մի բողոքով ներկայանալ կօրինակ ներկայանում են ավականո ավականեն ասում չեմ կարող բայց այս մարտը չի աշխատում ինձ հետ այսինքն քաղաքացին իր խնդիրը պիտի տանի հենց քաղաքապետին ցույց տա ու այսպես ո՞ս կլինի չի լինում Չնայած հայկա մարության փորձումը տարբեր ժլմներով արդեն է քեթոտ խաղի մեջ ամտնում ինչ որ ցավալի է ինձ համար անձամբ հաջորդ հաղորդմանը ավելի մանրամասն կասեմ ինչու Բ, բայց ես վստահ եմ ինչքան էլ նա ասի որ էլ չգիտեմ չի լինելու էլ չի ցանկանում քաղաքականություն եւ այլն եւ այլն միևնույնն է ես վստահ եմ որ նա Երևան քաղաքի ընտրությունների կամ ուղակի կամ անուղակի մասնակցություն ա ունենալու դրա մասին են խոսում այսօրվա իր անձի հետ կապված գովազդները ի ցույց դնելով ես են կարել, են են կարել, են են այ այ այնք այ այդ այնքն ա որ կտրվել ա հայկ ջան այ այդ այնքը լիքի աշխատու քիի ստացվում հնարավոր չի դա արդեն պատուհասա ժողովրդի վրա դառնու։ Բայց այս թեման առավել ողարամասան խոսենք, ինչպես խոստացա հաջորդ հաղորդումների ընթացքում, ինչպես նաև հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված ժողովրդի պատկերացումների։ Դե ինքն ճնորակալություն, եթերում ազատ շփումներ կարծես բավականին երկար ծստածվեց այսօրվա եթերը, հույս ունենանք, որ չձանձրացրեցինք։ Լավ մնացեք, ցտեսություն։